այս այս գեղեցիկ ծննդյան տարեդարձի երաշխության ներքո պետք է դիմավորենք մեր այսօրվա երեկոյի հոբելիարին սիրելիներս, որից հետո նոր ես պաշտոնապես կողջունեմ ձեզ։ Պատրաստ ենք։ Այո։ Սիրելի դիջեյ, 1, 2, 3 և հնչում է մեր կախարդական ծննդյան։ Բոլորիդ ողջունում ենք Լիաննա Գարդեմովի այս շքեղ սրահում։ Այսօր իսկական հայեցի ծննդյան տարեդարձ է Մեհրաբյանների ընտանիքում, որի համար բոլորիդ ասում եմ մեծ աջակալուս և ակնկալում ձեր բուրընծափ ողջունները, սիրելիներս, ավելի բարձր և ավելի ջերմ։ Ավտում եմ շատ բարձր և հաճելի տրամադրություն։ Բարձր եմ ծափարում սիրելիներս և էլ ինչ ավանդական ծննդյան տարեդարձ առանց մեր ավանդական խորովածի։ Այս գեղեցիկ երաժշտության ներքո դիմավորում ենք մեր ավանդական խորովածը։ Ծտում եմ շատ բարձր տրամադրություն սիրելիներս։
ասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք միայն մենք արարատունենք։ Պարզապես Դավիթն այստեղ է կրվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել։ Պարզապես մենք մեր դարավոր կյանքում եւ եղել ենք շատ եւ եղել կանգուն, ոչ ոք չի դուժել զարկից մեր վազքի, եթե գերել են լոգ մեր գրքերով, եթե դիրել են լոգ մեր դիրքերով, պարզապես մահն եմ ես սիրահարվել, բայց մենք ինքնական նրան չենք տրվել, մենք քիչ ենք այո, բայց կոչվում ենք հայ։ Սիրելները շարունակելով մեր միջոցառումը կխնդրեմ բոլորս կանգնենք ոտքի և մեր լոբելորությամբ հարգենք մեր բոլոր զինվորների հիշատակը։ Շնորհակալություն եմ հայտում, զբաղեցնում եք ձեր տեղերը և այս երաժշտությունը հենց հատուկ մեր զինվորներին է նվիրվում։ Սիրելի հյուրեր, շարունակելով մեր միջոցառումը, այսօր իր շուրջը բոլորելով իր մտերիմներին և ընկերներին, մեր հրավյանները նշում են իրենց ծննդյան տոնը։ Եկեք բուրըն ծափահարություններով և ջերմ ժպիտներով բոլորս բարձրաձայն ասենք Մասում եմ, որ ձեր կյանքը ողողված լինի աշխարի ամենապարզ և վառ գույներով և ամենակարևորը թող Աստծո աչքը լինի ձեր գլխավերևում և ձեր գլխավորությամբ ձեր բոլոր մտերիմների գլխավերևում։ Սիրելիներս, ես մեկ անգամ ակնկալում եմ ձեր շնորհավորանքները։ You're
Под восточным солнцем добрая душа, ты с судьбой играл в решку и горла. Жизнь не стала ты немало, не подними мой потолок. За твои года задаток, чтоб сто лет мы жили с мамой. Жизнь не стала ты немало, не подними мой потолок. За твои года задаток, чтоб с нами будь всегда. Всегда здоров, мой отец без докторов, без ставления, с днем рождения. Всегда здоров, мой отец без докторов, без ставления, с днем рождения. Самарканди в Москве, а для внуков деда более лучший день. С гордостью мудрый им даем совет. Жизнь сделал ты немало, и подними мой бокал. За твои глаза, чтоб сто лет жили с мамой. Жизнь сделал ты немало, и подними мой бокал. За твои года, за рады, чтоб ты с нами был всегда. Numele Aia este. Care este? Vă mulțumim, liderăți!
ձեր ծափարում էր մայրիկին դիմավորելուց շատ բարձր եւ ջեմ ամեն ձեկայանցե ճիշտն ասած մի տեսակ իրարից անտեղյակ եղավ, բայց որ իրար հետևից այդ շատ գեղեցիկ ամեն ինչը ստացվեց, դա ակնհայտը։ Սիրելիներս, երբ որ դուք պարում էիք, սիրելի բալիկներ, դուք երբ որ պարում էիք, մայրիկը ասում էր, ես շատ երջանիկ եմ և ինչպես կարող եմ չլինել երջանիկ, որ ունեմ այսպիսի բալիկներ։ Եվ հիմա դուք ասում եք անակնկալ, ձեր բալիկները, քանի որ հոգում շատ խոսքեր կան, որ մինչ օրս չեն կարողացել ձեզ հետ իսվել, չեն կարողացել ինչ զգացել են արտահայտվել, բայց հիմա եկել է պահը, Հայկ ջան, մի հատ բարձր ծափարությունները վրավիրում ենք այստեղ Հայկին, քանի որ ձեզ մոտ բալիկներ են, թույլ տվեք, որ միայն Հայկը ներկայանա, բայց բոլորի անունից, Հայկ ջան, գալիս եք այստեղ, ավելի բուրը, ավելի ջեր, իր եղբոր անունից, եղբայրների անունից այս անակնկալը ինքն է մատուցում ձեզ, քանի որ երեկո միասին չէին կարող սիրելիներս անակնկալը մատուցեն, այստեղից էլ հետևություն, ձեր երեք տղաները ինչ մինչ օրս չեն ասել ձեզ, չեն կիսվել, չեն կարողացել արտահայտել այն ինչ զգում են, այս երաժշտությունը խնդրել են հատուկ ձեզ համար հնչի, որի յուրաքանչյուր ուղված է հենց ձեզ, այս գեղեցիկ երաժշտության ներքո միասին վայելում եք այն ամենը, ինչ որ ժամանակի ընթացքում արել եք, սիրել եք, բարձր ծափարություններով այս կախարդական երաժշտությունը հենց հնչում է ձեզ համար, իսկ դուք վայելում եք ձեզ տղայի հետ այս երաժշտության պարը։
իմաստակավոր գործի հարցեցին, որն է երջանկությունը, նա պատասխանեց, պահն է երջանկությունը, այս պահը հենց իրական երջանկությունը, որը դուք վայլեցիք ձեր երեք բալիկների կողմից։ Երաժշտությունը շարունակվում է, բոլորի մաղթում է շատ բարձր դրամատրություն սիրելիները։ Այսիրուն աղջիկը լադիկը թողմը։ Գիտեմ, դես էլ եմ ամնայի, հա։ Ամնայի ես ճանաչում եմ, դրույք չէ։ Սնողների թամար, հրաճա։ Իսրտ է, ես… Բոլոյ սնողայի կենացա։ Մենք բոլոյ սատանքությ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  չմորանաս, մորդ սիրուս, ջեմս էր չկա։ Երբ որ խոսես, չմորանաս, հորդ խոսկից ճիշտ խոսք չկա։ Երբ որ քեզ քայլերը տանեն բարձյունքներ, չմորանաս ծնկիչնել և խոնարվել ծնողների առաջ։ Սիրելի ծնողներ, այս կերածը տուհում ենք հենց ձեզ։ Կխնդրեմ սիրելի հյուրեր բոլորս բարձրացնենք գավաթները և խմենք մեր ծնողների կենացը։ Բոլորս գավաթներով մոտիկանում ենք մեր ծնողներին ևս մեկ անգամ ասում մեծ աչկալուրիս։ Каждого из нас всегда родители родные, они горой стоят за нас, удачи нашу радуют любые, и пусть порой мы далеки, и к нам бывает жизнь жестока, мы знаем, что молятся они. С открытым сердцем ждут нас у порога. Родители, они дороже всех. Родители, любите, берегите. Мне нами тепло, заботу и добро. Все, что им нужно, просто подарите. Родители, они дороже всех. Родители, любите, берегите. Заботу и добро, все, что им нужно, просто подарите.
бывает тяжело, когда бывает очень одиноко, они и словом, и добром надежду нам всегда вселяют строго, достойно прожитые дни. Si no fuera tú, va a decir ser tú. Si no me envías
счастье завести руку. Ту, я вене сърти спусе, мера ту, я вене скамчи суйсе. Мера ту, я вене сърти спусе, мера ту, я вене скамчи суйсе. Бабе слънец, ярче си хурба, бабу бахша ес, а не бутхуба. Бабе слънец, ярче си хурба, бабу бахша ес, а не бутхуба. Ես
Марсель нам кино. Сейчас Марсель уже Марсель. Для маленьких волор, для каркации, зеценовнен, для вазгины, для чада. Иматься и вот, хочу сыну, да ну дзель пары, ответили. Пойдя на то, сам. Если генация ваш, да. Este parfum, el este parfum, de zero de rega. Apoi, voi, voi, și la calendar, de zero, lui Gerice. Am rugat. Aici, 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 am միշտ հայքինց ասմ այս դու իմ համար օրինակել ես ծնով սիրելու տեսակետից, բայց ես է փոխակարծ եմ ասում, ինձ իմ համար օրինակել ենք, որ ուզեմ պենց է շահոնակվի, որդեր դու կարժան եք, կարին ճան, Иван, я сейчас отправлю. Ай! Ай, ай! Ай, Иван, я сейчас. Я своим ютасу нам окна. Ой, молодцы! Ты вообще сюда! Ник Санта, еду ко мне с Челлен. Короче, Лина! Можно я зазвем петкет, папи? А мы депку вдруг чисто к тигрей. Чисто в гуврей. Человек, это руку парит чисто. Давай, чисто. Каракавель на вас, игра на вас. Фантастики. Держи. Эджан Кеннац и Цалафтана. Лучше, если мы лучше. Это абсолютно боска. Эй, кофе, ахчика. Эй, ахчика. Или мы ахпенна. Это мы атака, и не ла мы ахпенна. Вага. Дела, вот человек. Вага. Մերսի կենացի համար, ես ել եմ խոլով մահնդել կենացը, որ կոնեն նաև բոլորի ես տեղանին նստած բոլոր հարազատների, աղպերների, ուվերի կենացը, աղխորնոման, կրոշկանոման, հարազատնոման, աղղան, չվերերի կոնման, Հավարս կենացը, Հավարս կենացը, Հերջան, ու կենացը դարջավոր ոչը մեր։ Մենք երջենք ճանաչենությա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 նությ Եվ մի անգամ մի
վաստակավոր գործի հարցրեցին. Որն է ձեր կյանքի իմաստը։ Նա պատասխանեց. Թորնիկս։ Ուրեմն սիրելիներս, կխնդրեմ բարձրացնեք գավաթները, որպեսզի խմենք մեր տատիկների և պապիկների կենացը, որոնք ուշի ուշով, սրտի տրոփյունով սպասել են իրենց թորնիկների լուսաշխարհ գալուն։ Նրանց հետ մանկացել են, նրանց հետ մեծացել են և նրանց հետ այսօր վայելում են այս գեղեցիկ երեկոն։ Կխնդրեմ բուրըն ծափահարություններով և ջերմ ժպիտներով այստեղ հրավիրենք մեր տատիկին և պապիկին, քանի որ մեր պապիկ ունի այսօր այնպիսի անակնկալ, որ կյանքում այդ անակնկալի մասին անգամ երազել մարդ չի կարող, որ ուզենա չի կարող երազել։ Ջան, մենք գիտենք, որ դուք սենց թիթիզ-միթիզ բաներ չեք սիրում, բայց սա այն պահը չի, դուք պարտադիր գիտի ներկա գտնվեք, որտեղ հիմա դուք մի պահ վայելելու եք այն ամենը, ինչ որ անգամ դուք չեք կարող երազել դրա մասին։ Այո, անակնկալը հենց ձեր թորնիկների կողմից է, սիրելի պապիկ, սիրելի մեծարգո հյուրեր, թորնիկները այսօր մեր պապիկի համար ունեն անակնկալ, բայց թե ինչ անակնկալ, սիրելիներս, միայն կասեմ, մեր պապիկի անունը կրող Հրաչ թորնիկը գալիս է ինձ մոտ, Հրաչ ջան, գալիս է, մենք բարձրենք պապարում, ինքը սովորական չի, ինքը Հրաչն է, դուք հասկանում եք, Հրաչը, մեր պապիկի անունը կրող Հրաչն է։ Իսկ հիմա քար լռությամբ և մեծ ուշադրությամբ լսում ենք, թե ինչ է ասելու Հրաչը։ Պապիկ ջան, գալիս եք այ այստեղ, որ լսեք ինչ է ասելու Հրաչը։ Մեր պապիկը հոգատար, մեր պապիկը շատ ազնիվ, մեր պապիկը գործ, հիանալի փայտագործ, գեղեցիկ ժպիտ ունի, ու ակոսներ ճակատին, սպիտակ մազեր ունի, նա ոսկե ձեռքեր նա անգին, բարձրահասակ ու միշտ խորում պապիկներ թանկագին, մենք շատ շատ ենք սիրում նրան, մեր ընկերն է անբաժան։ Չի ավարտվում, բոլորս հաշվում ենք մեկից մինչև տասը, որ պապիկը տեսնի իր անակնկալ։ Պապիկ ջան, կխնդրենք, որ դուք ձեր աչքերը փակեք, որովհետև ձեր թորնիկները ձեզ համար անակնկալ են մատուցում։ Թորնիկներ, գալիս եք առաջ պապիկի մոտ, արա, գալիս ենք ստեղ, շուտ, հաշվում ենք մինչև տասը, որ վայելենք պապիկի անակնկալ։ Գնացինք, մեկ, երկուս, երեք, բոլորս ենք հաշվում միասին, բարձրաձայն, աշխարհի ամենալավ պապիկ, անգամ ես չեմ կարում կրկնեմ, որտեղ շատ հուզված եմ սիրել ես, իսկապես ես ձեզ համարում եմ երջանիկ պապիկ, չէ՞ որ դուք եք աշխարհի ամենալավ պապիկը, բարձրին ծափարում, շատ բարձր։ Սիրելի մեծ արգո հյուրը, չչարաշահելով ձեր համբերությունը, հիմա Հրաչը կընթերցի ինչ է գրված մեր պատվոգրի վրա։ Պատրաստ է Հրաչ պապիկը չէ, մեր Հրաչը, պապիկի անուն գրող թորնիկն է ընթերցում, դե ինչ Հրաչ ճան, գնացին։ Տրվում է Հրաչիկ մի ս
Սարգսակի Մեյջաբյանին, ծննդյան 70-ամյակի կապակցությամբ։ Սիրելի պապիկ, դու այնպես ես ապրել կյանքում, որ մենք միշտ ծնունդներս բարձր քայլենք։ Հպարտություն է քո ստեղծած նվիրյալ առաքինի աշխատասեր արդար բարի սերունդը լինելը։ Ուզում ենք, որ միշտ մեր կողքին լինես ու քո խորհուրդներով միշտ լուսավորես մեր կյանքի ճանապարհը։ Բարձր և կանգամ ձապահարում ենք մեր գործիքներին, բարձր և սիրելիներս, չենք մոռանում, որը ձապահարենք այդ երեք բայրիկների ամենալավ բայրիկներին, որոնց շնորհիվ պապիկը բայլեց այս երջանկությունը։ Բրավո սիրելի բայրիկներ ձեզ, ծափերը շարունակվում են և այս ծափերի երաշխության ձեռքում ենք ծում ենք պապիկին։ We'll be right back.
Առանց ընկերոջ մարդն անգամ մարդ չի, սիրելիներս։ Եկեք խմենք մեր ընկերների գենացը, չէ որ առանց նրա մենք ոչ ոք ենք, սիրելիներս։
Կխնդրեմ բարձրացնեն գավաթներ եւ խմենք մեր բոլոր ընկերների կենացը եւ այս գեղեցիկ երաժշտությունը հենց նվիրվում է սիրելի ընկերներ հենց ձեզ։ La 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 la
Եղ պահը ազդեզվոն է սիրելին էրես։ Այո, ծննդյան տորթի արարողությունն է։ Հիմա միանում է այս երաժշտությունը հատուկ մեր հրաչ պապիկի համար։ Միատ բարձ ենք ծափալու սիրելին էրես, բարձ ենք ծափալու։ Թորնիկները գնում են, որ պապիկին ուղեկցեն տորձիկի մոտ, թորնիկներ գնացիք, պապիկի հետ միասին գալիս եք մեր կախարդական տորձիկի մոտ, շուտ, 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 ահա, կխնձեմ տորձը մոտեցնենք այ այստեղ, ահա, մենք վշելու ենք մեր տորձի կախարդական արարողությունը։ Հանդրադեք, հանդրադեք, հանդրադեշում ենք մեր տորթի արարողությունը։ Հիմա մենք կմիացնենք մեր տորթի մոմերը։ Չեմ որ բոլորս միասին հաշվում ենք մեկից միջև տարդիկ, ես մենակ չեմ հաշվելու, սիտի օգտեքի։ Իրոպ է երեխան է, տորթի մոմերը միանում են, ոսկսում ենք մեր հաշվարկը։ Գնացի միաց ձրկեր այսպես բարձրացում է երեխան։
Սիրելի հյուրեր, գնաց ինք հաշվարվը, մեկ, բացեր, երկու, երեկ, հոս, հիմ, մեկ, հոս, հոս, Ձեզ երեխաները ամեն մեկ մի ձև արտահայտեց ինչ որ զգում էր, բայց մենք չլսեցինք ձեր տպավորություններ եւ սիրելի մեծարգող հյուրեր, եկավ պահը, որ պապիկը պետք է կիսվի իր տպավորություններով, գնացինք։ Շնորհակալ եմ եւ կազմակերպիչների եւ նախաձեռնողների։ Առաջին նախաձեռնողների մասնակիցների Մի խոսքով սիրելի պապիկ, մենք կարող ենք անակնկալը համարենք ստացված։ Կարող ենք, իսկ կարող ենք, թե ոչ մի հատ ձեր բարձր ծավալություններով ապացուցում ենք! Крутится все быстрее, стали звезды на год взрослее. Лиц сорвался с календаря, но не стоит грустить зря. Зря в день рождения собираются все друзья. Fokus sa to mora, sam pare.